Պարոն Փաշինյան, ընտրությունների օրը գիշերը ժամը 2-3-ի կողմերն էր, ես 4-3 ընտրատեղամասում էի Արաբկիրի, քվյատուփի մեջ ծրարների մի մասը չէր բացվել, մեկ էլ տեսնեմ դուք ասուլիս եք տալիս ու ասում եք ժողովուրդ ջան, ես պատմական հաղթանակ եմ տարել, այդ ընտրատեղամասում 1286 ընտրող մասնակցել էր քվեարկությանը, եւս 99 մասնակցել են գոսպիտալի զինվորները, այսինքն ընդհանուր առմամբ 1385 ընտրողի ձայն հաշվի չէր առնվել։ Մի բան մտածեցի, ասի, եթե դուք զոհված զինվորների թիվը պլյուս մինուսով եք ասում, երևի մտածել եք, դե մի պլյուս մինուս 2000 ընտրող այս կողմ են կողմ, էական նշանակություն չի ունենա ձայների վրա, ու այդպես հաշվարկել եք, որ դե 2000 այս կողմ են կողմ կլինի, բայց դա համատարած էր, միայն այդ ընտրատեղամասում չէր, ավելի ուշ պարզվեց, որ թիվ 8 ընտրատարածքի բազմաթիվ ընտրատեղամասերում նույնպես ձայների հաշվարկը չէր ավարտվել։ Հիմա հարց, եթե օրինակ 2025-ի բյուջե, 26-ի բյուջե մոտ 500 միլիոն դրամ մենք հատկացրել ենք ԿԸՀ-ին։ Եթե այդ կառույցը ոչ մի բան չի անելու, դուք եք ամեն հարցի պատասխանը տալիս եւ դուք եք որոշում։ Ինչի ենք մենք ֆիկտիվնի այդ կառույցներին պահում։ Նույնն էր իրավապահ համակարգին, երբ որ ամբողջ քարոզարշավի ընթացքում դուք որոշում եք ում բռնել, ում չբռնել եւ այլն, ինչ իմաստ ունի, չարժի արդյոք էկոնոմիա անել 500 միլիոնը եւ դուք ամեն ինչ որոշեք եւ հաջորդ կարևոր ճշտումը, որ ուզում եմ անել, դուք ասել եք, որ եթե սահմանադրական մեծամասնություն չձևավորենք, կլինի աղետալի պատերազմ սեպտեմբերին։ Հիմա հարց 3 ամսից իսկապես պատերազմ լինելու է, թե չէ, դուք գիտեք այդ հարցի պատասխանը, եթե լինելու է, աչք փակվի այս ամբողջ բաների վրա, բոլորի ձայնը միանգամից 0 դարձնենք, որպեսզի չլինի պատերազմ։ Շնորհակալություն։ Բարեբախտաբար ընտրությունները տեղի ունեցել ոչ միայն այն տաղամասում, որտեղ դուք եք գտնվում, ամբողջ աշխարհում, ժողովրդավարական երկրներում հատկապես, դա սովորական պրակտիկա է, որովհետև կան հարցումներ, կան ընթացիկ քվեարկության հաշվարկներ, կան տեսակարար կշիռներ եւ ի վերջո կան բազմաթիվ ընտրական տեղամասեր, որտեղ արդյունքները ամփոփված են եւ կան բանաձևեր, թե ինչքան կարող է իջնել ընտրական տոկոս։ Մենք հենց իջնելու էլի տեղ ունենք, որպեսզի էլի ունենք, որպեսզի հաղթենք, որպեսզի արձանագրենք, որ միանշանակ ընտրությունները հաղթել ենք եւ ցանկացած ժողովրդավարական երկրում նման հայտարարություններ դուք կտեսնեք եւ ոչ մի տեղ չեք լսի հարցեր, թե բա ինչի համար է կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը նրա համար է, որ իր արդյունքներով կամ հաստատի կամ հերքի քաղաքական գործիչների արած հայտարարությունները։ Պատերազմի քանի մենք խաղաղության օրակարգը հետևականորեն շարունակելու ենք եւ սպասարկելու ենք բոլոր հնարավոր միջոցներով եւ պատերազմ չի լինելու է խաղաղություն։ Շնորհակալություն, հաջորդ հարց հայկական ժամանակ։ Պարոն վարչապետ, քանի որ քաղաքացիական պայմանագիրը այնուամենայնիվ սահմանադրական մեծամասնություն չստացավ, հիմա սահմանադրությունը փոխելու հարցը դուրս է գալիս օրակարգից, թե այլ տարբերակներ կան հանրաքվե անցկացնելու։ Մենք կդիտարկենք, կքննարկենք իրավիճակը եւ կգանք հետեւությունների։ Հաջորդ հարցը։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, սահմանադրությունը փոխելու հետ կապված արդյոք իշխանությունը դիտարկում է ստորագրահավաքով դա կազմակերպել, եթե չեմ սխալվում 300,000 ստորագրության դեպքում կարելի է հարցը դնել հանրաքվեի եւ դուք ընդդիմադիրների հետ կապված նշել էիք, որ փետրվար ամսին նշել էիք, որ ընտրություններից հետո նրանց էջը փակված է լինելու քրեա օլիգարխիկ գնահատականն եք տալիս նախկին նախագահները քաղաքականությամբ չեն զբաղվել, փաստորեն սա էլ չկարողացաք անել, ինչպես կմեկնաբանեք։ Ո՞վ ասում չկարողացանք։ Ես թույլ տվեք պատասխանատու ասեմ, որ այդ էջը փակված է։ Սասունցի Դավիթ էպոսը հիշում եք, որ Սասունցի Դավիթ էպոսը հիշում եք, որ ասում է հələ մի հատ քեզ թափտու։ Որ մի հատ իրենց թափտան մեծ կտորական ժանանան եւ արդեն մնացել է։ Ինչ անենք։ Բանի նման, ասենք, ցանկացած հանգուցյալ ունի տապանակար։ Շնորհակալություն, Արմատ։
Պարոն Փաշինյան, այստեղ ճեպազրույցներից մի քանիսի ժամանակ դուք դիմել եք լրագրողներին, ասացիք, եթե դուք չընտրվեք, մեր ծնոտները լրագրողների ծնոտները գուցե չեն պոկվի, բայց գործազուրկ կդառնան։ Ձեր դեռ ընտրությունները երկրորդ անգամ չընտրվելուց առաջ, երրորդ անգամ, բայց ձեր կառավարության ժամանակ ձեր ազգային անվտանգության ծառայությունը եւ ձեր քննչական կոմիտեն քաղաքական մոտիվներով մտել են Արմատ մեդիա, կապարակնքել են դռները, միջայտ արգրավել տեխնիկան, մեր համակարգիչները, աշխատակիցների անձնական հեռախոսները, ստացվում է ձեր ժողովրդավարության բաստիոնում ընտրություններից 2 օր առաջ մեդիային փակել են, դարձրել եք գործազուրկ, ինչ կասեք այս մասին։ Ես ինչպես նախկինում ասացի, բացարձակապես տեղյակ չեմ, թե ինչի մասին եք խոսում, դուք Արմատ մեդիայից եք։ Համեն դեպս ուրախ եմ, որ ողջ առողջ եք եւ ինձ հարց եք տալիս, այդ նշանակում է, որ այդքան էլ փակված չեք։ Բա ոնց են ձեզ թողե մտնեք այս շենք։ Եթե տենց միտում ելներ, կասեին դուք ընդհանրապես չկաք, ինչ եք, իրավունք չունեք մտնեք այս տարածքում։ Ուրեմն եթե արվել է գործողություն, ուրեմն դրա իրավական հիմքը եղել է, որովհետև նաև այդ թվում մենք այսօր հիբրիդային սպառնալիքների հետ ենք առնչվում եւ ֆեյքերի ֆաբրիկաներ կան Հայաստանի Հանրապետությունում եւ իրավապահները պարտավոր են այդ թվում ֆեյքերի ֆաբրիկաները հայտնաբերելու ուղղությամբ ջանքեր մեծ մեղադրում են ընտրակաշառք բաժանելու եւ հավաքներին ընդհանրապես շահագրգռել մեծ խմբագրություն ամեն դեպքում քվեարկության օրն էլ ինձ հարցրեցին, անկեղծ ասեմ, չեմ հասցրել նույնիսկ տեղեկանալ, թե ինչի մասին է խոսքը։ Ոչ, չեմ տեղեկացել։ Չեմ տեղեկացել։ Եվրոմեդիա եւ հաջորդ հարցը։ Այդ ձեր շարժու ձևը արդեն իսկ դրա մասին է, որ ժողովրդավարության բաստիոնը։ Որտեւ ինչ որ էս էլ է ժողովրդավարության բաստիոն, որ այդ ամեն ինչ որ ասում եք, հենց դրա մասին է։ Ինչի ոչ ժողովուրդ, էս էլ է դրա վկայություն, էս էլ է դրա մասին, էս էլ է դրա մասին, էս էլ է դրա մասին, էս էլ է դրա մասին։ Չի այն ժամանակ համեցեք։ Պարոն Փաշինյան, հարցասելի ընտրությունների արդյունքներին է վերաբերվում փաստորեն վերաշխարհի արդյունքում ամեն դեպքում այս պայծրությամբ կարծես պատկերը փոխվում, ինչպես հայտնում են, Բարգավաճ Հայաստանը կարծես մտնում է խորհրդարան։ Հիմա այս ամենից դատելով կարող ենք եզրակացնել եւ ընդունում եք, որ ամեն դեպքում այնպիսի խախտումներ կամ ինչպես կուզեք թերություններ են, եղել, որի արդյունքում մի խոշոր ուժ, որ պետք է մտներ խորհրդարան, չի մտնում, սա փաստումը տեղ ունեցած կամ թերացում է կամ խախտումների մասին տեղեկություններ մամուլում հրապարակվեց նաև ձեր նախկին թիմակից, այսպես հարցազրույցի հետ ասած, որ դուք ընտրություններից առաջ փորձել եք ընդդիմադիրներին, այսպես առաջարկ ներկայացնել գործարքի գնան, կա նման բան թե ոչ, ինչպես կմեկնաբանեք, եղել է առաջարկ թե ոչ, եւ մի հարց էլ տեղեկություն կա, որ ընտրություններից հետո ձեր առաջին այցը նախատեսվում է Ռուսաստանի Դաշնություն, սրա հետ կապված ինչ որ պայմանավորվածություն կա, թե ոչ, եթե այո, ինչ օրակարգով։ Ընդհանրապես այդ որ ասում են առաջարկել են գործարք, թող ասեն ով, Գագիկ Ծառուկյանին ասենք, որ գործարք առաջարկենք, ծնկաչոք այդ գործարքին ընդառաջ կգար։ Ասենք Գագիկ Ծառուկյանը ամբողջ կյանքում բացի գործարքից, ոչ Հայաստանում իրան գործարք առաջարկող չի եղել, դրա համար որփի նման ընկել է աշխարհ տարբեր տեղերում գործարքա բան արել, փնտրել, գտել, հետո պարզվել է ընդամենը իրան բան են արել, հավաքագրել են ինքը դրանից տեղյակել չի։ Ասենք ով է գործարք առաջարկել։ Իսկ Գագիկ Ծառուկյանին կխնդրի, որ ես գործարք, ստոյկա կտա Գագիկ Ծառուկյանը ստոյկա կտա, որ ես գործարք առաջարկեմ իրան։ Այդ ինչի մասին է խոսքը։ Ինչ վերաբերում է խախտումներին, ուրեմն ես գիտեմ մի բան, քաղաքացիական պայմանագիրը ստացել է 100%-ով օրգանիկ քվե։ Այն մյուս ուժերը ստացել են 100%-ով ընտրակաշառքով քվե, առնվազն միջև այն շեմը, որը պետքա կարող է իրան ստանեցիներին փող չեն տվել, չնայած էդ էլ եմ կասկածում։ Կարծում եմ դե իրան ստանեցիները փողի նույնիսկ զավակներին մեծ բաներ, չէ, բաժնեմասեր ընտրություններից առաջ փոխանցվեց, թերևս մտավախություն ունենալով նրանք կքվեարկեն, թե չեն քվեարկի։ Առանց փողի նրանց օգտին ոչ մեկ չի քվեարկել։ Ոչ մեկ, բացարձակապես ոչ մեկ։ Նրանք խախտումներ, այո, եղել են,
որոնք ազդել են ընտրությունների արդյունքների վրա, որովհետև այդ իր ուժը ընտրությունների խորհրդան մտնելու շեմը պետքա չհաղթահարեն։ Հիմա էլ քննարկում են, ասում են մանդատները վերցնենք, թե չվերցնենք։ Անկեղծ ասած, եթե չվերցնեն, գոնե 100% լեգիտիմ խորհրդարան կունենանք։ Թե չէ, տենց ստիպված ենք լինելու տեսնել խորհրդանի ամբիոններին փողի կալոդներ փռած, որոնք որևէ այլ քաղաքական արժեք չունեն։ Շնորհակալություն ձեր հարցի համար։ Իրանք կարող են արտահայտվել այդ առումով, բայց ելի եմ ասում, նրանք չեն ստացել, նրանք չեն անցել շեմը, նրանք անցել են փողի շեմը։ Եվ ելի եմ ասում, մեր դատաիրավական համակարգը պետք է պատասխան տա։ Եվ ես չեմ պատկերացնում, այս ընտրություններում ընտրակաշառքի մեջ բռնված ցանկացած ոք միջև հաջորդ ընտրությունների արդյունքները ամփոփելը պետք է բանտում լինի։ Եթե ոչ, ուրեմն դատաիրավական համակարգը գործում է ընդդեմ պետության եւ պետությունը պետք է արձագանքի։ Սա շատ հստակ է։ Որևէ մեկը, որ բռնվել է 2031 թվականի ընտրությունների պաշտոնական ամփոփման օրը պետք է լինի բանտում։ Եթե ոչ, ուրեմն դատաիրավական համակարգը գործում է Հայաստանի Հանրապետության դեմ։ Ու Հայաստանի Հանրապետությունը պետք է միջոցներ ձեռնարկի այդ մաֆիան արմատախիլ անելու ուղղությամբ, որովհետև պետք է պատասխան տան։ Ինչ է նշանակում, ասենք, բռնել արդարացնել Գագիկ Ծառուկյանին ընտրակաշառքի գործով։ Որը մեկ ուզում ասի, որը մեկը Գագիկ Ծառուկյանին ձրի բռնել է արդարացրել է։ Էս ինչ ընդհանրապես ձև է։ Շնորհակալություն հարցի։ Բայց ձրի արել, թող ես համակարգին եմ մեղադրում կոռումպացված լինելու մեջ։ Այո, կոռումպացվածները ցանկացած հարց այսօր կարան լուծեն դատական համակարգում, ցանկացած հարց։ Պարոն վարչապետ, Ռուսաստանայցի մասով դե պատասխանել եք ընտրությունների գիշերը։ Այցերը կնայենք ըստ պլանի կառաջարկենք։ Շնորհակալություն, հաջորդ հարցը լավ բարեկամ։